ser fi perin, dar celen ko kisherva era yerkerin, kataparem yesankum minche varavor, avatarin imanke istar naramor. Կարծում եմ բոլորս քաղաքի բոլոր բնակիչները պետք է իրենց ներդրումը ունենան մեր քաղաքի զարգացման համար, մեր քաղաքի բարելավման համար, կանաչապատման մաքուր պահելու համար։ Ամեն ոք արտադիր չի, որ տվյալ մարդը ինչ-որ պաշտոն զբաղեցնի կամ պատասխանատվություն կրի ինչ-որ մի ոլորտի համար, ինչ-որ մի ուղղությամբ, բոլորս պարտավոր ենք մեր քաղաքի համար մտածենք։ Մաքուր քաղաք լինի, գեղեցիկ քաղաք լինի, կանաչապատ լինի։ Բոլոր վանաձորցիները պատասխանատու են քաղաքի այսօրվա և վաղվա համար։ Քաղաքը բոլորիս ժառանգությունն է, վանաձոր արժեք է, որը հաղթահարելով բազմաթիվ դժվարություններ հասել է մեզ, պատկանում է մեզ։ Սիրո քաղաքը շնացնելուց հետո միայն պետք է փոխանցվի եկող սերունդներին։ Դժվարությունները անհաղթահարելի չեն, առկա խնդիրները քաղաքից խլել են գործարաններ, շենքեր, շինություններ, բայց գլխավորը անսպարս սերը քաղաքի նկատմամբ պահպանվել է։ Սեր, որը պետք է հավերժի, պետք է մշտապես տիպիկ գործել ու ներդնել առավելագույնը հանուն ցանկալի առաջընթացի, որն իրենից ենթադրում է գրավիչ միջավայր անգամ նրանց համար, ովքեր թեկուս հասկանալի պատճառով հեռացել են իրենց սիրելի բնորանից։ Ուզում եմ քաղաքը տեսնեմ մարդաշատ։ Որքան բնակության թիվը մեծանա, այնքան օրոստորե քաղաքը կգնա դեպի զարգացման։ Գլոբալ հարցերի լուծման համար պետք են շատ քանակային մարդկանց կարծիքներ, որը նաև ես հենց համարում եմ այդ թիմային աշխատանքը, որ ամեն ոք իր վրա պետք է պատասխանատվություն վերցնի, որ իր խոսքը, իր միտքը շատ կարևոր է։ Սիրտը բաց, հոգին մաքուր, միտքը ստեղծագործ, բազուկը ամուր, ահա այսպիսին են վանաձորցիները, և որ չափազանց կարևոր է, այդ ամենը համեմված է անկեղծությամբ, որը լիարժեք է դարձնում վանաձորցու կերպարը։ Վանաձորցու տունը կանաչ քաղաքը հենց վանաձորցու նման է։ Քաղաքն ու քաղաքացին կարծես անբաժանելի մասնիկներ են, որոնց համախմբում են հին ու նոր արժեքները։ Ամեն տարածքի ժողովուրդ իր կոլորիտն ունի, իր բնավորությունը, իր հյուրընկալությունն ունի։ Ամենակարևորը վանաձորցիները շատ հյուրընկալ ժողովուրդ են և անկեղծ հյուրընկալ են։ Կարեն Բարավյանը ծնվել է Կիրովականում, ինժիների ընտանիքում, դպրոցն ավարտելուց հետո ընդունվել է Հայաստանի Պետական Ճարտարագիտական Համալսարանի վանաձորի մասնաճյուղի շինարարական ֆակուլտետը։ Հայկական բանակում ծառայելուց հետո սկսել է զբաղվել անհատ ձեռնարկատիրությամբ, հիմնադրել է Կարեն Պարավյան ձեռնարկությունը, որը հաջողությամբ գործում է վանաձորում, լավ պայմաններով աշխատատեղեր ստեղծում մեծ թվով վանաձորցիների համար։ 2005 թվականից վանաձոր համայնքի ավականու անդամ է, 2008 թվականին Հայաստանի Գիտության և Կրթության Ակադեմիայի կողմից գործուղվել է Բուլղարիա, որտեղ ստանալով նոր գիտելիքներ, փորձը հաջողությամբ փոխանակելով հարազատ քաղաքում, մասնավորապես ավականու ինստիտուտում։ 2009 թվականին ընտրվել է վանաձորի բազմաբնակարան շենքեր և բակեր հիմնադրամի գործադիր տնորեն։ Այս ընկերությունը ամենօրյա աշխատանքով բազմաթիվ որակարգային խնդիրներ է լուծում քաղաքում։ Երբեք չմտածել քաղաքը լքելու մասին, շարունակել ծառայել վանաձորին ու վանաձորցուն, հիմքում ունենալով հայրերի ու պապերի դաստիարակությունը։ Յուրաքանչյուր վանաձորցի պարտավոր է սեր սերմանել սերունդների մեջ դեպի հարազատ քաղաքը, քաղաք, որին մեկ բառով կոչում ենք վանաձոր, որն իր մեջ ամփոփում է իր զավակների ճակատագրերը, Խարաքիլիսայի ու Կիրովականի հարուստ պատմությունն ու ապագայի նկատմամբ մեծ հավատը։ Ինչպես մեր ծնողները մեզ համար օրինակ են ծառայել, որ սիրենք մեր ծննդավայրը, սիրենք մեր տունը, սիրենք մեր ընտանիքը, լավ ընտանիք ունենանք, լավ երեխեք ունենանք, դաստիարակենք, կրթության տանք, մենք նույնպես պետք է շարունակենք նրանց գործը և նույնպես օրինակ ծառայենք մեր երեխաների համար, որ մենք նույնպես սիրում ենք մեր քաղաքը, մեր ծննդավայրը, մեր թաղամասը, մեր քաղաքի բնակիչներին։ Կանաչ քաղաք, իմ վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, ուսո պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա
Հիսուս։